Ադրբեջանը նախորդ շաբաթ Հայաստանին էր փոխանցել 10 հայ զինծառայողի մարմին, որոնց փորձականությունը դեռ չի ավարտվել։ Պետությունն առայժմ սեփական միջոցներով է փորձում նույնականացնել աճյունները, արտերկրի մասնագետներին դիմելու կարիք չկա։ Բայց եթե ունենանք դեպքեր, որ կրկնակի անգամ փորձակնելու արդյունքում չունենանք պատասխան, միանշանակ կդիմենք նաև օտարերկրյա մեր գործընկերների օգնությանը։ Դիերի խոշտանգումների դեպքերով էլ կազմվել են եզրակացություններ և փոխանցվել իրավապահ մարմիններին։ Սեպտեմբերի 13-ին ադրբեջանական հարձակման հետևանքով վիրավորում ստացած զինվորների մի մասն էլ դեռ շարունակում է բուժումը։ Դա վերաբերվում է թե կրկնակի փոքր վիրահատական միջոցառումներին, թե վերականգնողական բժշկական օգնությանը, որոնք նրանք ստանում են։ Թիվ չեմ կարող հնչեցնել, որտեղ դրանք տարբեր բժշկական կենտրոններում ընթացիկ անցնում են իրենց օգնությունը ստանում։ Թե սեպտեմբերի 13-ից հետո քանի հայ զինծառայողի մարմին է մնացել Ադրբեջանի հսկողությանն անցած տարածքներում, հստակ չէ։ Միայն քաղաքական ու զինվորական վերնախավը պարբերաբար կրկնում է, թե թշնամին թույլ չի տալիս մուտք գործել այդ տարածքներ և դուրս բերել մեր տղաների դիերը։ Իսկ գործադրինիստին սուբվենցիոն ծրագրերից խոսեցին այստեղ Նիկոլ Փաշինյանին, հստակությունն անհանգստացնում էր, պետք է գրել, թե որ շինությունը կամ փողոցն են նորոգել։ Հրապարակվել է և հետո պարզվել է, որ ոչ թե այդ փողոցն է հիմնանորոգվել, այլ մի քիչ Էսկոմ մի հատ ուրիշ փողոց է հիմնանորոգվել և խիստ պատահականորեն բյուջեով հատկացված միջոցներից հիմնանորոգվել է հենց այն փողոցը, որտեղ, այսինքն հետ շփոթվել այն փողոցն են նորոգել, որտեղ տեղացի պաշտոնյաներ են ապրում։ Այս հարցով անգամ պետական վերահսկողական ծառայությունն է զբաղվել։ Պարզեցինք, որ Շիրակի մարզի Սարատակ համայնքում 5-րդ փողոցի անվամբ փաստաթղթավորվել, նախագծվել և նախաշվային բոլոր փաստաթղթերը կազմվել են 5-րդ փողոցի անվամբ, սակայն փաստացի հիմնանորոգման աշխատանքները կատարվել են 4-րդ փողոցում։ Կասեցվել է ծառայական քննությունը և փաստաթղթերը փոխանցվել են գլխավոր դատախազություն։ Փաշինյանը հանձնարարել էր նաև զգույշ լինել վերաբաշխումների հարցում։ Մոտենում ենք սահմանաչափին, զգուշացնում է ֆինանսների նախարարը։ Ես գործընկերներին այսօր տեղեկան կտամ, որ մենք այսուհետ բոլոր ամենակարևոր միայն հարցերում վերաբաշխումների դիմենք, որովհետև հակառակ դեպքում պետք է գնանք օրենք այդ սահմանաչափը բացառիկ եղանակով փոխելու, որի համար ծառայակշիռ հիմքեր են պետք։ Չէ, եկեք չգնանք այդ ճանապարհով, բոլոր դեպքերում չգնանք, որովհետև կարծում եմ, որ մենք ընդհանուր առմամբ այդ հարցերը պետք է լուծենք կառավարման մեր որակը բարձրացնելու ճանապարհով և ոչ թե գնալ օրենքը հարմարեցնել այն իրողություններին, որոնք ստեղծվում են ոչ այդքան խորը պլանավորման հետևանքով։ Կառավարման 4-րդ տարում Փաշինյանը գործընկերների ուշադրությունն է հրավիրում աշխատանքի ծրագրման կարևորությանը։ Էական է, որ մենք ճիշտ պլանավորենք առաջիկա ֆինանսական տարին, որպեսզի այդպիսի խնդիրներ չունենանք։ Փաշինյանն այսօր որոշել էր նախագծերի շուրջ բազմաթիվ հարցեր ուղղել կառավարության անդամներին, նրան թվում էր, թե նրանք լիարժեք չեն պատրաստվում դրանց իրականացմանը։ Ես չեմ ուզում, որ հետո մենք գանք, ասենք, վայ, եկեք մեկ անձից գնումով անենք, որովհետև 5 տարի առաջ որ պլանավորել ենք, ժամանակ չեղավ, որ մրցույթ այդ արենք, որովհետև գնումների մասին օրենսդրությունը լավը չի։ Պետք է պլանավորել հստակ իմա, ես այսօրվա ինձ եմ ասում, տեսեք, հանկարծ հետո չկա կասեք, բայց ժամանակ չկա, 3 օր մնացել, պետք է մեկ անձից գնում անենք։ Արփինե Թամրազյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։